Ես քեզ նորից եմ հարցնում։ Ինչ ասա, հա? Ինչ ասա։ Մերի ջան, խնդրում եմ մի գոռացեք, սա լրագրողական հետաքննություն է։ Անին ինքը իրական մարդ է ու ձեր ամուսնուս Իմ ամուսինը մենակ իմն է, մենակ իմը։ Իմ հոպոն աշխարհի ամենաազնիվ, ամենահավատարիմ մարդն է։ Իսկ դու եկել ես ուզում ես իմ երջանկությունը քանդես, հա? Ես ընդամենը ուզում եմ քեզ օգնեմ։ Էս էլ Անիի տան հասցեն է, տեսեք։ Տո ինչ Անի, ինչ հասցե։ Չէ, չէ, դու շատ չար մարդ ես։ Դու չարությունից ուզում ես իմ ընտանիքը քանդես։ Դուրս իմ տնից։ Դուրս։ Ձեզ բարի բախտ, հա? Ես քեզ ոնց հաճույքով կխեղդեմ։ Դուրս։ Դուրս։ Դուրս իմ տնից։ Դու ով ես, է? Դու էլ դուրս։ Լրագրողական հետաքննություն։ Սրան տես։ Էս լրիվ գիժ ա։ Սրան ասեք թող դիմի Արփի Վանյանին։ Հոգնածի մենք։ Է, թող դիմի։ Դու էլ դիմի։ Քեզ էլ ա պետք Արփինե Վանյան, այ հիստերիկի մեկը։ Էս ով էր։ Լսի, Տիկո, ես իմացա, էդ չեղած Հակոբը իրա սիրուհու տանն ա։ Հլու դրան տես, է, էդ գյոզալ էրոտիկ աղջկան թողե գնացել ու ճակատն ա պաչում։ Լրիվ Դաստաևսկու ապուշն ա դա։ Ո՞մ ապուշը։ Ա, դու չես հասկանա, դու հացդ կեր, հա։ Լսի, Արամ, ինչ բան ա, չէ, կյանքը։ Եթե երբևիցե հրաշք կատարվի ու ես ամուսնանամ ու ամուսին ունենամ, ամուսինս էլ առյուծի կաթ խմի ու ինձ դավաճանի, այդ դեպքում գիտես ինչ կանեմ։ Ոյ! Ոյ! Բա։ Տիկո ջան, թող մենք էլ ամուսնանանք էլի։ Արամ, ուրախ, չէ, ո՞վ ա բան ասել։ Հավեսը չունեմ, զանգի, զանգի այդ ջունգլիներին ասա թող գա, գործ կա։ Ալո։ Ստյոպա, ես մի բան չեմ հասկանում։ Էդ ոնց ա լինում, որ քեզ այդ շամանը տանում ա, ու դու վերադառնում ես գործարար։ Դու հասկանում ես, որ մենք նույնիսկ մի հատ դանակ չունենք։ Իսկ դու խոսում ես ինչ-որ միլիոններից, բիզնես պլանից։ Ժուժու, Անասուսվանա, դու ոչ մի բան չես հասկանում։ Շամանը իմ մեջ արթնացրել է իմ ներքին էներգիան։ Նա վերջապես բացեց իմ աչքերը ճշմարտության հանդեպ։ Մի բան, որ դաժե, եթե հիշում ես, քեռիս նույնիսկ չարեց։ Մենք դերասան էինք, այո, չեմ ժխտում, բայց այսօրվանից մենք կլինենք գործարար։ Ես կկառուցեմ մի մեծ կայսրություն։ Թու, այս գրիչը նույնիսկ իմ տեսլականը չի հասկանում։ Խնդա, խնդա։ Ես այդ կայսրությունը կկառուցեմ ավելի վստահելի ու հավատարիմ մարդկանցով։ Ուզում ես քեզ ասեմ, ովքեր են լինելու այդ կայսրության այդ անդամները։ Ուրեմն այսպես, քո այդ կնամոլ ընկերդ իր երկու կատաղած կանանց հետ, այն ֆերմեր կինը իր խոզուկների հետ, հորեղբայր Շեքսպիրդ իր ստվերի հետ։ Լավ ա։ Ինչ անենք, ինչ վատ բան կա դրա մեջ։ Ես քեզ ուզում եմ տեղեկացնել, որ այդ քո կայսրությունը արդեն փլուզված է։ Ինչի՞։ Նրա համար, որ քո կայսրությունը չես կառուցել իմ շուրջ ու իմ մոլորակում։ Հա, բայց այդպես ես կմնամ քո շվաքում։ Այն պահից, որ ես մտա այս տուն, դու արդեն մնացիր իմ շվաքում։ Չեն թողնում մարդու մեջ Իլոն Մասկը զարթնի։ Աննախադեպ, երկար սպասված, մեծ ու շքեղ մենահամերգ, միակ ու անկրկնելի Թաթա Սիմոնյան։ Լավագույն հիթերը, սիրված հին ու նոր երգերը, Կարեն Սևակ բենդի ուղեկցությամբ դեկտեմբերի 20-ին, երեկոյան 6:30, Ակվա Կալիենտեի շքեղ The Show համերգասրահում։ Բաց չթողնեք այս առիթը։ Լավագույն տեղերը ամրագրեք հիմա armticket.com կայքում կամ պարզապես զանգահարելով 323 580 08 08։ Երկար սպասված մեծ մենահամերգ։ Թաթա Սիմոնյան։ LA Beauty Skin Center, ամենամեծ բժշկական կենտրոնը Լոս Անջելեսում։ Ավելի քան 13 տարի մենք սպասարկել ենք 150 հազար այցելուների և իրականացրել մոտ 6 միլիոն էսթետիկ ծառայություններ։ Գերժամանակակից տեխնիկայով և սարքավորումներով հագեցած մեր կենտրոնները գտնվում են Գլենդելում, Նորթ Հոլիվուդում և Փասադենայում։ Մեր թիմը բաղկացած է 120 բարձրակարգ մասնագետներից, ներառյալ բժշկի օգնականներ, բուժքույրեր, լիցենզավորված էսթետիկ բժիշկներ, որոնց գլխավորում է բարձրակարգ մասնագետների մի ողջ խումբ Արման Կարապետյանի գլխավորությամբ։ LA Beauty Skin Center-ն ապահովում է առաջատար էսթետիկ բուժումներ ամենաբարձր որակի չափանիշներին համապատասխան։ Բազմազան կոսմետիկ ներարկումներից բացի մենք առաջարկում ենք ծառայություններ, ինչպիսիք են լազերային մազահեռացումը, Morpheus 8, PicoSure Pro, CO2, IPL, microneedling, Cool Tone, դաջվածքների հեռացում, դեմքի լիակատար խնամք, քիմիական պիլինգներ և այլ ծառայություններ։ Մենք օգտագործում ենք վերջին տեխնոլոգիաներն ու բարձրորակ դեղորայք մեր այցելուներին գեղեցիկ, առողջ և երջանիկ դարձնելու համար։ LA Beauty Skin Center։ Բնությունը ձեզ գեղեցիկ է ստեղծել։ Մենք ձեզ կդարձնենք ինքնավստահ։ Ինչ, որտեղ, երբ։ Palm Springs-ի մոտակայքում, Գարիկի մոտ, տարվա ցանկացած եղանակի, արքայական հանգիստ, բնության գրկում նախատեսված անգամ ամենաբծախնդիր հյուրերի համար։ Եթե հանգիստ, ապա միայն ու միայն Գարիկի մոտ։ US Car։ US Car-ում մենք առաջարկում ենք նոր և օգտագործված մեքենաների լայն ընտրանի, ձեր ոճին, գրպանին և կարիքներին համապատասխան։ Ֆինանսավորման ճկուն տարբերակների, փորձագիտական խորհրդատվության և գերազանց գործարքների շնորհիվ յուրաքանչյուրի համար մեքենա գտնելն ու ձեռք բերելը երբեք այսքան հեշտ չի եղել։ US Car։ Դուք ոտքով եկեք, մենք ձեզ ձեր մեքենայով կճանապարհենք։ Wonderland Flowers, որտեղ ծաղիկները միշտ պատրաստ են արտահայտելու ձեր սերը, շնորհակալությունը և ուրախությունը։ 7 օր, 24 ժամ։ Մենք առաջարկում ենք թարմ և որակյալ ծաղիկներ մատչելի գներով ցանկացած առիթի համար։ Wonderland Flowers, բառերի փոխարեն։ ST Market, որտեղ կարող եք գտնել տան համար յուրաքանչյուր ուտելիք և տնտեսական ապրանքներ։ Կաթնամթերքի, մրգերի, բանջարեղենի, կանաչեղենի մեծ և թարմ տեսականներ։ Տեղում պատրաստված համեղ աղցաններ և խորտիկներ։ Ձկնեղենի և մսեղենի լայն ընտրանի։ Նաև ալկոհոլի լայն տեսականի, տարբեր ճաշակի և արժեքի։ ST Market։ Թարմություն և որակ յուրաքանչյուր գնումում։ Ard Modern Design՝ ոճ, որակ և անհատականություն մեկ տարածքում։ Ard Modern Design-ը ստեղծում է լիարժեք անհատականացված միջավայրեր, որոնք զուգակցում են ֆունկցիոնալությունը և նրբաճաշակ դիզայնը։ Custom Kitchen՝ խոհանոցներ, որտեղ պատրաստելը դառնում է հաճույք։ Designer Bars՝ ստեղծված յուրահատուկ պահերի ու շփման համար։ Luxury Closets՝ կարգապահություն, որ գեղեցիկ է նայվում։ Գրասենյակային լուծումներ, միջանցքներ, հեռուստացույցի պատեր և այլն։ Մեր մոտեցումը պարզ է. դուք երազում եք, մենք իրականացնում։ Ձևավորում, որը շարժում է զգացմունքներ։ Art Modern Design։ Art House Bakery՝ սև լավաշ, սև հաց և շատ ավելի։ Բացահայտեք բացառիկ համերի աշխարհը։ Art House Bakery-ում մենք առաջարկում ենք ոչ միայն մշակված մոխիրով պատրաստված սև լավաշ և հաց, այլ նաև հարուստ ու նրբաճաշակ ընտրանի ամեն ճաշակի համար։ Թարմ թխվածքներ, կրուասաններ, բուլկիներ, քաղցրավենիքներ, թեթև և նուրբ բաղադրությամբ։ Բոլոր մեր արտադրանքները պատրաստվում են սիրով, նվիրվածությամբ և բնական բաղադրիչներով։ Art House Bakery։ Ասատրանս։ Մենք ստեղծում ենք անմոռանալի պահեր, համադրելով ավանդական հայկական խոհանոցն ու ջերմ հյուրընկալությունը։ Տոնական միջոցառումներ, առօրյա հաճելի եւ համեղ հանգիստ, բացօթյա եւ փակ սրահներ։ Սիրով հրավիրում եմ բոլորիդ Ասատրանս, երեք սրահների դռները միշտ բաց են ձեր առջև։ Համեցեք։ Էս էլ էր երևի սպամ քո։ Էսա կտեսնեմ։ Hello? Ոնց, մինչև 60% saving, 25 տարի warranty, zero down payment, ամեն ինչ էլ handle եք անում իմ տեղը։ Հա, հա, ուզում եմ, բերեք ստորագրեմ պայմանագիրը։ Իմ Solar by Sky Solar Pro։ Solar համակարգեր, տեղադրում եւ սպասարկում։ 818 925 25 26։ Հաճախ մեզ ասում են Ամերիկայում դենտալ ծառայությունները այնքան թանկ են, ավելի ձեռնտու է տոմս առնել գնալ Երևան, այնտեղ տեղադրել ատամները եւ վերադառնալ։ Դա միգուցե մինչեւ Դենտալուքսը։ Հիմա մենք ձեզ հայտարարում ենք, զանգահարեք մեզ 818 418 55 55 հեռախոսահամարով եւ այն գնով, ինչ գնով պետք է Հայաստանում սարքեիք ձեր ատամները, օդանավի տոմս գնեիք եւ այլն, եւ այլն, այդ նույնը կանեք այստեղ, Գլենդելում, ձեր տանը կպած, ամենաարդիական ատամնաբուժական կենտրոնում, American Dental Corporation-ի հովանու ներքո։ Փաթեթավորեք։ Գոբի։ Արա, լես ոնց է աշխատում։ Արա, դե շատ լավն է էլի։ Ալո։ Անի ջան։ Պետրոսյան շտապ ա, Կոբիս առևանգել են։ Ոնց առևանգել են։ Հենց նոր։ Երկու հոգով էին։ Նստացրեցին ավտոն ու տարան։ Խեղճ Մերի։ Մերի։ Դու Մերիին որտեղից գիտես։ Այսօր եմ հանդիպել հետը։ Հա, Անի ջան, մենք կգտնենք քո Կոբին, մի անհանգստացի։ Լավ։ Լսի, փաստորեն էս գժերը քիչ էին, հիմա էլ դու։ Ինչի ես առանց ինձ ասելու գնացել Մերիի հետ հանդիպել։ Հետա քո լրագրողական էտիկան, առանց մեզ ասելու գնաս կյանքդ վտանգես։ Այդ մարդիկ ռումբի պես բան են։ Պայթեց, պայթեց։ Վտանգավոր է չի, վտանգավոր ասեմ որն է։ Երբ որ ես Մերին ասացի, որ Կոբին սիրուհի ունի, ինքը փոխանակ ինձ ասի շնորհակալություն, մի հատ էլ դուրս հանեց։ Դուրս հանել վրա շպրտեց դուրս ինձ տնից։ Լուսո, Լուսո, ինչի ես գնացել առանց ինձ ասելու։ Լավ եմ արել, կարա գիտես իմ ամեն արարքի համար պետք է քեզ դակլատ տամ։ Բա ինչ պիտի անես, որ դակլատ չտաս։ Բա դու չգիտես ում տղայի հետ ես ամուսնանում, որ մի հատ էլ դակլատ որոշում ես չտաս։ Մամ, մի ծանրացու էլի։ Իսկ դու կուլ մի գնա, չխեղճանաս, ձեռքդ կխփես պատին։ Տիկին Իզաբելա, ձևը տենց չի։ Ու կասես քո տղամարդու խոսքը, ամենաճիշտ ձևը էդ ա, и всё, точка։ Կթողեք հանգիստ ես իմ գործով զբաղվեմ։ Ես չեմ թողնի, ես։ Կինը պիտի անհանգիստ հոգի լինի, կինը պիտի անընդհատ պրպտի։ Վայ, կոֆեն, վայ, հարթուկը, վայ, ճաշս կպավ ամանի տակ, վայ, ամուսնուս նասկիները մաքուր են թե ոչ, վայ, վերնաշապիկը չեմ հարթուկել, վայ, այսօր չի թրաշվել, վայ, վայ, գրողու ցավ։ Մամ! Ինչ։ Ինչ երկար են այդ տեքստը գրել։ Հա, ես տենց եմ։ Լուսինե, իսկ դու զբաղվում ես քո գործերով։ Ոչ ոք քեզ չի արգելում զբաղվել քո գործերով։ Դա անում ես մաքսիմալ անվտանգ։ Ինքնագլուխ որոշումներ չես անում։ Ես չեմ ուզում, որ դու նեղանաս ու նեղվես իմ ասածներից։ Իսկ ես շատ կուզեմ, որ ինքը նեղանա ու նեղվի քո ասածներից։ Մամ, սուս էլի, սուս։ Մամ։ Ջուր։ Մամա, իմ խոսքը ավելորդ է, իմ տղան ինձ ասում է Տիկին Իզաբել։ Ինձ ուսերդ կտրի, այ հարսիկ։ Քեզ ով ա ուզեցնում։ Գիտեք ինչ։ Ես ձեր հարսը չեմ, չեմ եղել ու չեմ էլ պատրաստվում լինեմ։ Ու իրականում ես ձեր տղայի հետ գործի համար եմ շփվում, որովհետև ինձ պետք է։ Ես իրան չեմ սիրում։ Ստոր, օտարածին մասնիկ։ Ռադինգտոնին, դու պիտի ընտրության հնարավորություն ունենաս կամ ես կամ ես աղջիկը։ Տիկին Իզաբել, ես կգնամ։ Դուք շատ լավ ծնող եք։ Կներեք ինձ ավել պակասի համար։ Լուսինե։ Ջունգել լույսը միացրա։ Իմ վրա չէ, իրա վրա։ Ինչ ա, շիրոտ մրուս։ Լուսինե։ Հիմա էլ դու։ Լուս, հասկացի։ Մաման իրան լավ չի զգում։ Ինքը հիվանդ կին ա, բայց ինձ շատ ա սիրում մաման, գիտես։ Ինքը ինձ մենակ ա պահել, մեծացրել։ Ոչինչ, կանցնի, կգնա։ Դες ինչ եկել եմ էս տուն, կամ ես եմ ինձ վատ զգում, կամ մամատ ա իրան վատ զգում։ Կարող ա ինքն էլ իրա հերթին ա ճիշտ։ Դրա համար ավելի լավ ա ես թողեմ ու գնամ։ Հենց սենց միանգամից։ Բա ո՞նց։ Գիտես, մամաները տենց են, երբ որ շատ են սիրում իրանց տղերքին, իրանք նեղվում են, երբ որ իրանց տղերքը իրանց կողքը չեն լինում։ Միանգամից վատանում են։ Դրա համար ավելի լավ ա գնաս մամայիդ մոտ։ Բա դու։ Ես ինչ, ես գնում եմ։ Հələ հանգստացի, այ ոպլո։ Դու մեր ճաշակով չես, քո հետ մենակ խոսելու ենք։ Իսկ ես ուզում եմ քո հետ խոսամ։ Ֆոնկլուբ ա, ինչ ո։ Օշյանեսը չի թողում իրան կապենք։ Ջենիֆերից համար ա։ Մի հատ հանգստացի դու հիմա։ Մենք էս հարցը շատ արդյունավետ կլուծենք։ Ինչպես մեր սերն է ծաղկում այս մութ պահից։ Ռոս, հիմա սիրավեպի ժամանակը չի։ Հիմա տրագեդիայի ժամանակն է, որովհետև այս մարդը չի ասում, թե որտեղ ա փողերը։ Ո՞ւր ա մեր փողերը։ Ո՞ւր ա փողերը։ Փողը։ Դու քեզ էլ ասում։ Ես փող չունեմ այս ցավոք։ Ոչ ջան, ես տաքսիստ եմ։ Էս դու մեզ ձեռ ես առնում։ Էս դու մեր բոսին ձեռ ես առնում։ Լսի, ձեռքերդ կջարդեմ։ Ես սարան ես։ Մոտս չի։ Չի կատուկություն անես։ Հայ դավաճան, լսի է, լեշուց տեկը փռեմ, կեսագրությունը կողքը, որ մարդիկ տեսնեն, թե ինչ տականք ես դու, ու ամենակարևորը, որ շատ մտերիմ մարդիկ տեսնեն, թե ինչ տականք ես դու։ Իսկ ասել էին, որ փորձանքի հանդիպելու ես, բայց ես, էս տեսքով փորձանք չեմ ուզում։ Ասա։ Ասա։ Ասա, դե ասա, փողերը ուր ա, ասա, տեղը ասա։ Լավ, հերիք ա, Կայ, հանգստացի։ Կայ, հերիք ա, գնա հանգստացի։ Ես հա վերջացնում եմ, ընկեր։ Դու երեկվանից պետք է հանգստանայիր, իրիկունը բոյ ունես, պետք չի հոգնես։ Նորմալ ա, կհանգստանամ։ Վախենում ես, Կայ։ Ումից, Էրիկից։ Ինձ չես խաբի, լարված ես երևում։ Չէի ուզի եզրափակչում իրա հետ մնայի։ Ինչի, Ինայի ընկերն ա դրա համար։ Հա, չեմ կարա չհաղթեմ։ բայց մի կողմից էլ Ինան ա։ Գիտեմ, որ քրոջդ շատ ես սիրում, բայց պետք չի անխառնել էս ամեն ինչի մեջ։ Էրիկը ասել ա, որ առաջարկություն ա անելու, եթե հաղթեց ռինգում։ Դե աչքներս լույս էլի։ Միանգամից մի գնա բոյի։ Ընկեր Ռոբ, ես Էրիկին լավ գիտեմ։ Էս բոյը իր համար շատ կարևոր ա։ Դու հիշում ես, որ առաջին անգամ եկար մոտս։ Հիշում ես այդ 12 տարեկան Կայը ինչ ասեց ինձ։ Դուք տուժել եք վարորդի, ուղևորի կամ հետիոտնի կարգավիճակով։ Ձեզ անհրաժեշտ է բուժօգնություն, բայց չգիտեք ում դիմել։ Ապահովագրական ընկերությունը փորձում է նվազեցնել ձեր փոխհատուցումը։ Մենք այստեղ ենք պաշտպանելու ձեր իրավունքները։ Բարի գալուստ մեր մանկապարտեզ։ Այստեղ յուրաքանչյուր փոքրիկ ստանում է սեր, հոգատարություն և գիտելիքներ։ Մեր փորձառու դաստիարակները ստեղծում են ապահով միջավայր, որտեղ երեխաները խաղալով սովորում են, զարգացնում երևակայությունը։ Մեր մանկապարտեզը ապահովում է անվտանգ տարածք, առողջ սնունդ և անհատական ուշադրություն յուրաքանչյուր փոքրիկին։ Մենք դառնում ենք այն տեղը, որտեղ երեխաները երջանիկ են, իսկ ծնողները հանգիստ։ Jazz Marketing Services։ Մենք օգնում ենք բժշկական և գեղեցկության ոլորտի մասնագետներին հայլել թվային ռազմավարությունների, սոցիալական մեդիայի, գովազդի, SEO-ի և տպագիր նյութերի միջոցով։ Մեր ռազմավարությունները բերում են նոր հաճախորդներ, ստեղծում հավատարմություն և մեծացնում ձեր համբավը։ Այցելեք jazzmarketingservices.com այսօր, գրանցվեք և ստացեք անվճար խորհրդատվություն։ Jazz Marketing Services, այնտեղ, որտեղ առողջությունը հանդիպում է գեղեցկությանը։ Վաղուց հայտնի դարձած Մամս Լավաշը արդեն ունի նոր հասցե՝ Գլենդելում։ Ճաշակեք ամենանուրբ լավաշները, խրթխրթան սև հացը անմիջապես ջեռոցից։ Մեզ մոտ կգտնեք ամեն ինչ՝ վրացական թոնրի հացից, կիսաֆաբրիկատներից մինչև ավանդական փախլավա։ Համեցեք Գերիս Մամս Բեյքերի։ iVoyage-ը ձեր վստահելի գործընկերն է ավիատոմսերի ձեռքբերման և անմոռանալի հանգիստ կազմակերպելու գործում։ iVoyage-ի հետ դուք ստանում եք լավագույն գները, արագ սպասարկում և հարմարավետություն ձեր բոլոր ճանապարհորդությունների համար։ iVoyage, ձեր տոմսը դեպի աշխարհ։ Լավաշ բարբիքյու, համ և որակ։ Եվ ավելի քան 20 տարվա փորձառությամբ օգնում եմ մարդկանց, ովքեր ունեն լսողական խնդիրներ։ Լավ լսողություն նշանակում է ամուր կապ աշխարհի և մերձավորների հետ։ Enhance Audiology կլինիկան գործում է երկու քաղաքներում՝ Գլենդելում և Փասադինայում։ Այստեղ ընդունվում են Medi-Cal, Medicare և մյուս բոլոր առողջական ապահովագրությունները։ Ինչու եք կարծում այսօր ճաղատ քաչալ լինելը լավ է, եթե մեկ օրում կարող եք ունենալ ձեր իսկ հարազատ մազերը, նորից երիտասարդ տեսք, ներկայանալի արտաքին։ Գլենդելում բացվել է մազերի վերականգնման ամենաժամանակակից և եզակի կենտրոն, որտեղ բերվել է մազեր վերականգնող AI ռոբոտ։ Այո, այո, գերճշգրիտ ռոբոտ, որը նախ նկարում է ձեր գլուխը, ապա վերականգնում է ձեր երիտասարդ տարիքի մազերի տեսքը ու հետո առանց ցավի, ճշգրիտ, հատիկ-հատիկ ու արագ տեղադրում է ձեր իսկ մազերը, առատ, առողջ տեսքով։ Այս ամենը մեկ օրում, բայց ամբողջ կյանքի համար։ Այ մարդ, ամբողջ կյանքը դեռ առջևում է, ժամանակն է ունենալ գեղեցիկ ու առատ մազեր։ Զանգեք, ամրագրեք ձեր օրը։ 818 418 11 11։ Cool Look, մազերի վերականգնման 22-րդ դարի կենտրոն։ Լսի, է, քո կյանքին 5 վայրկյան մնաց։ Հետ հաշվարկը գնաց։ 5, 4, 3։ Մի րոպե։ Այդքան էլ ճիշտ։ 3, 2, 1։ Մի րոպե։ Հիշեցի։ Այն տուփով փողերի մասին ա խոսքը։ Հա, հենց դրա մասին ա խոսքը։ Վասիկ, այ մարդ։ Հա։ Էդ ես ասել հա։ Ոնց, ես հասցեն, հա։ Ես, մեռնեմ ես հասցեին, ես գնամ հա, գնամ էդ հասցեով։ Բա գնա։ Տեսքս լավ, հա։ Հա, լավ ա, գնացի։ Դե գնա։ Գրիգորյան, չէ՞։ Էն նասկիների գործը բացահայտվա՞։ Դեռ ոչ։ Իսկ ես բացահայտեցի։ Էդ ո՞նց։ Գաղտնիքը բոլոր նասկիները ձախ էին։ Մերի ջան, բա չիմացար, արա մոռացել էի, կարևոր գործ ունեմ, անչափ կարևոր, բեր դու գնա Գրիգորյանի մոտ, ես այդ գործը վերջացնեմ կամ, հա։ Հա, լավ, գնա։ Բայ բարև ձեզ։ Բայ բարև ձեզ։ Հա, էլի ես եմ։ Դուք եք։ Հակոբ Սարգսյան։ Դու ինչ ես անում ստեղ։ Անցնում էի, ասի մի հատ գամ գեներալ ախպորս բարևեմ ու գնամ։ Բան չի չես բարևում։ Բարև։ Լավ, ես գնամ։ Գնա։ Գրիգորյան ջան, հոպո ես փախցրել են, Պետրոսյան ջան, հոպո ես առևանգել են, հոպոս կորել ա, է կորել ո՞ն ա, անհետացել ա։ Մի րոպե, էլ էս կողմ են կողմ մի նայեք էլի, ինձ նայեք ուշադիր, խոսեք բան հասկանանք։ Մի րոպե, մի րոպե, մի րոպե, ոնց կորել ա, նոր ստեղ էր։ Բայց ոնց, ասում են առևանգել են։ Ճիշտ ասած, մի քիչ ուղեղից առևանգված էր թվում, բայց նոր ստեղ էր։ Տիկին Մերի, ձեր ամուսինը մի փոքր խճճված իրավիճակում ա, էլի։ Հա, մեկ կորում ա, մեկ էլ մի տեղից ծլում ա։ Գիտեք, ոնց որ էն պարտքով փող ուզող ընկեր ելնի, հա։ Excuse me, բայց իմ հոպոն կորող տղա չի։ Իրան հաստատ առևանգել են։ Այս գործը ինձ կգժվացնի, գիտես։ Դե արի ու բաժնի պետ մի գժվի։ Հա, հա, ես 100%-անոց ինֆո ունեմ, էն Լուսինե ինֆոն ա տվել, էն լրագրող է, էլի։ Ամեն տեղ իրա քիթը խոթում ա։ Հա, հա, իմ դուռն չի գալի, վրես ազդում ա։ Այսօր նենց եմ լարել, շներով սես ճանապարհը բռնեց ու վազեց։ Հանգստացեք, տիկին, հանգստացեք, դուք ձեր ամուսնու դարդը լացեք։ Այ մարդ, գտեք էլի իմ մարդուն։ Գնա քտի, ինչ ես կանգնել։ Վերջ։ Գնա։ Գնա։ Այտենց, Նան ջան, գնացի Մերիենց տուն ու սկսեցի հոպոյից թեմա բացել։ Պարզվում ա, էս Մերին էրոտիկ գրող ա։ Դու տեսնես, սկսեց, բլա բլա, բլա բլա, իմ ամուսինը, այդ մարդուն հանեց երկինք, սարքեց մի հատ սուրբ։ Պարզվում ա, իդեալական ամուսին ունի։ Ես էլ ինձ չկորցրեցի, հանեցի թերթը ու նկարները ցույց տվեցի։ Դու տենաս։ Մի հատ գազան դարձած հարձակվեց վրեց, ոնց որ վանդակից բաց թողած գազան ըլներ։ Հիմա էլ հոպոյին առևանգել են։ Ես էլ զանգեցի Վագրին, այսինքն Մերիին, ու ամեն ինչ պատմեցի։ Նատուն, մենակ դու չես տունը մնացել, ես էլ արդեն 4-5 ժամ ա տունը մնացած եմ։ Եկել եմ մեր համեղ անկյուն, գոնե մի բան ուտեմ ստեղ։ Չէ, դուրս եմ եկել Պետրոսյանենց տնից։ Մերը մտել էր ձևերի մեջ։ Մահացավ, տարանք հիվանդանոց, լավացավ։ Լավ էլի, Նատա։ Լսի, իմ սև սիրտը, քո այդ սիրային վիպակները, ես քեզ ինչ եմ ասում, դու ինչ ես հարցնում։ Գնա, էլ մի զանգի այդքան։ Վայ, շանածը կտրեց։ Իմ սև սիրտը, սոված փորը իրա աջարական խաչապուրին։ Կներեք էլի։ Վայ, հոպո, ինչի չես վերցնում, ինչ եղավ էս տղուն։ Ուֆ։ Բախ, կյանքս, սերս, հերոսս, հոպս, սիրտս, արևս, ոխ, ես ինչ սիրուն ա, հոպս, ոխ։ Կականք, առտից օգտվում ես։ Ոնց կարող էի չօգտվել այս քաղցր առիթից։ Ախ, ես քեզ հեսա կսպանեմ։ Իմաստ չունի։ Ես քո գեղեցկությունից արդեն մահացած եմ։ Ունի, էն էլ ոնց ունի։ Ոնց ա իրեն, որ էրոտիկ գրող ես։ Ինչ գիտես։ Ես հպարտանում եմ քո գրքի 60-րդ էջի 6-րդ նախադասությունով։ Ես հպարտանում եմ 70-րդ էջի 7-րդ բառով։ Եվ շակաղվում եմ 69-րդ էջի 89-րդ տառով։ Իսկ ես վերջակետերն եմ սիրում ու քո դիմաց հիմա վերջակետ եմ դնում, դուրս իմ տնից։ Դուրս! Մի րոպե։ Փաստորեն վիպակի պահը չօգնեց, բայց ամուսնու պահը կօգնի։ Ես կարող եմ օգնել ձեր ամուսնու պահով։ Ինչ գիտեք հոպոյիս մասին։ Դե ասեք։ Ես սուրճը դառն եմ խմում մերի։ Հետ սուրճը խմեմ, լեզուս սկսում է աշխատել։ Աննախադեպ, երկար սպասված, մեծ ու շքեղ մենահամերգ, միակ ու անկրկնելի Թաթա Սիմոնյան։ Լավագույն հիթերը, սիրված հին ու նոր երգերը, Կարեն Սևակ բենդի ուղեկցությամբ դեկտեմբերի 20-ին, երեկոյան 6:30, Ակվա Կալիենտեի շքեղ The Show համերգասրահում։ Բաց չթողնեք այս առիթը։ Լավագույն տեղերը ամրագրեք հիմա armticket.com կայքում կամ պարզապես զանգահարելով 323 580 08 08։ Երկար սպասված մեծ մենահամերգ Թաթա Սիմոնյան։ ԱՄՆ-ից Հայաստան եւ Հայաստանից ԱՄՆ օդային եւ ծովային բեռնափոխադրում, փոխադրման ճշգրիտ ժամկետներ, մատչելի արժեքներ, անվտանգ փոխադրում։ Ship to Arm։ Էս ֆարմասիում օձի ձու էլ ուզես կճարեն կտան։ Չէ, հա։ Ինձ օդանավի թևի տակի կաթիլներից կտաք, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձերը որ օդանավն էր։ Boeing 747-ը, stick shift է։ Երեքական կաթիլ թռիչքից առաջ և հետո։ Դե ես թռա։ Էլի։ Լավաշ բարբիքյու, համ և որակ։ Թարմ հատապտուղներ առանց ավելորդ հոգսի։ Մենք կբերենք ամենաթարմ հատապտուղները ուղիղ ձեր տուն, առանց delivery charge-ի։ Classic Box, շաբաթական 26 դոլար, Premium Box, շաբաթական 35 դոլար, Family Box, շաբաթական 45 դոլար։ Եվ ասեմ, որ կարող եք նաև կազմակերպել ձեր սեփական box-ը, ընտրելով միայն այն, ինչ սիրում եք։ Gringo Produce։ Երրորդ մասի ղարս, Երևանի շունչը Գլենդելում։ Մենք կատարում ենք նաև առաքում։ House։ Կառուցեք կամ վերանորոգեք ձեր տունը մեզ հետ միասին։ Աննախադեպ, երկար սպասված, մեծ ու շքեղ մենահամերգ, միակ ու անկրկնելի Թաթա Սիմոնյան։ Լավագույն հիթերը, սիրված հին ու նոր երգերը, Կարեն Սևակ բենդի ուղեկցությամբ դեկտեմբերի 20-ին, երեկոյան 6:30, Aqua Caliente-ի շքեղ The Show համերգասրահում։ Բաց չթողնեք այս առիթը։ Լավագույն տեղերը ամրագրեք հիմա armticket.com կայքում կամ պարզապես զանգահարելով 323 580 08 08։ Երկար սպասված մեծ մենահամերգ։ Թաթա Սիմոնյան։ Բարև իմ պաշտելի ամուն։ Բարև, զզվելի ֆերմեր։ Ինչի՞ ես եկել։ Դե, որ ասեմ եկել եմ ձեռքդ խնդրելու կհավատաս, Գրենկոյի պրոդյուսն է բերել։ Իմացել ես, որ Կոբից տարել են, տեղը թափուր է, եկել ես։ Հա, բա հենց դրա համար էլ եկել եմ, էլի։ Ձեռքս թող կբամփեմ։ Դու ինչ խաղեր ես տալիս։ Իբր չգիտես, հա, թե ովքեր են տարել իրան, ուր են տարել։ Ազնիվ խոսք, բա ես տեղյակ չեմ։ Մեկ էլ ընկերդ ա, չէ՞, տենց ազնիվ։ Հա չէ, ճիշտ ասած մի հատ էլ ազնիվ կա, բայց ինքը նախորդ սերիալում մնաց։ Դու ինձ ասա, հələ տեսնեմ այդ գողերը ով էին, ինչ էին։ Հաստատ պարտքատերերդ են ընկերոջդ տարել, որ քեզնից ստանան։ Դու այ ցավը տանեմ, ես պարտք չեմ, ես ոչ մի պարտք չունեմ, չնայած հա, մի հատ պարտք ունեմ, էդ էլ կնիկս է, ամուսնական պարտք է, շաբաթը մեկ տենց մարմանդ կփակվեմ էլի։ Թե քո տված պարտքը ինչ պտի լինի։ Քո տված պարտքի վրից պետք է էլի պարտք տան։ Այ շատ խնդալու է, հա, իրոք շատ խնդալու է։ Լավ, լսի, այդ գողերի ավտոյի համարները չհիշեցիր դու։ Այ որ հիշես, հաստատ քեզ կարող եմ օգնել։ Քեզ չի հասնում, բայց այ Կոբիս խաթր կասեմ։ Հեսա։ Ես չգիտեի, որ սենց մոլի երկրպագու ունեմ։ Մոլի և կրքոտ, ինչպես գինին մերի։ Բա թարմացրա ում ես սպասում։ Որ ասեմ հոպոյիդ կհավատաս։ Մեր կենաց։ Համոզեցիր, ձեր կենացը։ Մերի, մեր կենացը։ Ճիշտ են ասում էլի։ Ինչը կհաղթի հոպոյին, եթե չլինի կինն ու գինին։ Գիտես չէ, հոպոս որ եկավ, տեղում երկուսիս էլ կհաղթի։ Լավ, մերի, վերջացր այդ պանիխիդայի տեքստերը։ Այսօր իմ ու քո օրն ա, այսօր մեր ծանոթության օրն ա, մեր նեղ ծանոթության օրն ա։ Գիտես ինչ հասկացա, որ էս իմ թաքնված կողմն ա։ Քո վիպակից եմ ասում, ոչ թե Թումանյանի հեքիաթներից։ Այ, հիմա ինչ ես եկել, ինչ ես ուզում։ Քո կրքոտ վիպակը կարդացողը, էլ ինչ պտի ուզի, մերի։ Սեր, երջանկություն, կատարելություն, ներդաշնակություն։ Ով կմտածեր, երեկ երազում էի քեզ տեսնում, այսօր երազում եմ քեզ։ Շատ ճիշտ խոսք է։ Օհոյ, էս գինին ոնց ա օրորում։ Ինձ էլ։ Այ։ Մերի։ Հանգում ենք ոնց որ։ Հանգում եմ։ Արի միասին հանգենք։ Հա։ Ոյ, քունս ոնց ա տանում։ Ոնց ա տանում։ Ական քոպա, ինչպես կարելի է այս գեղեցկուհուն նեղացնել։ Ով կմտածեր, որ գրողի ծոցը կքնեմ։ Այ մամբուրցա։